Երևան երկու հազար տասներկու թվական։ Մեր նոր այցելուն պարոն Արամը, որ VIP սրահում տեղ ռեզերվարել արդեն եկել է։ Դեռ ոչ, բայց կարծում եմ որ որա պիտի գա։ Դավիթը մի հին ընկեր ուներ, ու մավակ եղբորպես սիրում էր։ Աշկերդ խի ես չռևր ես, արա։ Նա միշտ օգնում էր Դավիթին, երբ դրա կարիք էր։ Դու քեզ խոսա, ռադերի։ Դու խշնգնես, սրանց հետ ուրիշ լեզվով խոսալ չի լինի։ Այդ Արամի վրա կեղտ կա։ Չէ, ճիշտ էլ է, մաքուր է։ Այս աշխարհում այդպես մարդ չկա։ Այն է փողատ էր։ Դավիթն ուներ մանկության մի անբաժանելի ընկեր, ով սկզբում այնքան նվիրված էր նրան, բայց հետո գայում դարձավ նրա բոլոր պրոբլեմների պատճառը։ Բայց ես իման դու ուզեցիր։ Մերին ասա վերջին քայլն մանում կամ թող սպասի։ Այս աղջկան նախ ընդիպես սիրում էր ու պատրաստ էր մեռնել նրա համար։ Ես քեզ կարոտում եմ։ Երևան 2002 թվական։ Դավիթ ջան, լավ պետք է լինի։ Դարձա քեզ ասած։ Երեք գիշեր Երևանյան խաղատներից մեկի վրա ավազակային հարձակում են կատարվել։ Սպանվել է խաղատան անվտանգության հերթապահ աշխատակիցը։ Հիշում ես, որ ուղիղ 10 տարի առաջ այս նույն օրը ինչ պատահեց։ Ես գտա այն, ինչ փնտրում էի։ Մեկնարկը դրված է։ Բարեկամստ։ Ես Վահանն եմ։ Կինս է։ Արամ, այս գիշեր խաղը կսկսվի։ Հուսով եմ առանց ինձ խաղը չեք սկսել։ Պրեմիերա Շին Թիեթերում։ Անծանոթը դիտեք մայիսի 27-ից։